շնորհակալություն պարոն Խաչատրյան առողջապահական ապահովագրության բնագավառում որպեսզի այն դառնա համընդհանուր կամ պարտադիր չգիտեմ հետագայում ինչ որ աշխատանքներ կատարվում են հաշվարկներ մոտեցումներ տենդենսներ կան կառավարությունում որ ինչ որ ժամանակ հետո մենք անցնենք համընդհանուր այսպես կոչված ապահովագրության առողջապահության բնագավառ Շնորհակալ եմ պարոն Աղազարյան հարցի համար։ Իհարկե իմ գործընկեր նախարարը եւ նախարարությունը այդ հարցի վերաբերյալ մանրամասն պարզաբանումներ են շարունակում ներկայացնել նաեւ ներկայում, բայց ես ձեր հարցին արձագանքելու նպատակով հիմնական գծերով պարզաբանեմ, թե մենք ինչ ենք անում համատեղ, որովհետեւ ավելի մանրամասն մասնագիտական հարցերը կպարզաբանվեն հենց առողջապահության նախարարության կողմից ինչ ենք մենք անում մենք շատ կարևոր ենք համարում այն նպատակները որոնք դրված են առողջապահական համակարգի բարեփոխումների հիմքում եթե կարճ ապա կան տարբեր գնահատականներ այդ թվում ենք առողջապահության նախարարի հետ վերջին շաբաթների ընթացքում հարցը քննարկում էինք համաշխարհային բանկից փորձառու փորձագիտական թիմի հետ որն ունի որոշակի վերլուծություններ իր աշխատանքի հիմքում Իրենք նշում են, որ Հայաստանի Հանրապետությունում առողջապահական համակարգի տարբերվող առանձնահատկությունն այն է, որ պետությունից շատ ավելի մեծ գումար կամ պետական ծախսերից շատ ավելի մեծ չափով ծախսումներ են կատարում մեր քաղաքացիները։ Դա առաջին առանձնահատկություն։ Երկրորդ առանձնահատկությունը կայանում է նրանում, որ ցավոք այդ ծախսերը կատարում են այնպիսի փուլում, երբ առողջապահական խնդիրներ արդեն խորացած են լինում։ Այսինքն այդ ծախսերը կատարում են այն մարդիկ, ովքեր ունեն առողջապահական խնդիրներ, իսկ ամբողջ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ պետք է առողջության համար ծախսել ոչ թե այն ժամանակ, երբ որ առաջացել են առողջական խնդիրները, այլ դա կանխարգելելու փուլում եւ նպատակով։ Եվ առողջապահական համակարգի բարեփոխումները եւ այդ նկարի մեջ կամ այդ շրջանակում առողջապահական համակարգի հիմնական դերակատարումը հենց այդ պետք է լինի։ Այսինքն մեր հասարակությունը պետք է սկսի ավելի շատ վճարել այն ժամանակահատվածում, քանի դեռ առողջական խնդիրները չեն առաջացել, որպեսզի այդ ավելի շատ վճարումների դիմաց ստացվող որակյալ առողջապահական ծառայությունները կանխարգելեն հիվանդությունների առաջացումը։ Մենք այս բանաձևը հիմքում վերցնելով քննարկում ենք, թե ինչպիսի նկարագիր պետք է ունենա համակարգը, որովհետև շատ կարևոր է եւ նպատակը լավն է, բայց մեխանիզմները, որոնք պետք է սպասարկեն այդ նպատակի իրագործումը, կարող են տարբեր լինել, եւ մենք հիմա հենց այդ հարցերի վրա է, որ շատ ժամանակ ենք ծախսում, առաջիկայում իհարկե հայեցակարգը կներկայացվի կառավարության քննարկմանը, եւ Նշված նպատակը կարևորելով մենք փորձում ենք այդ խնդիրները կարգավորել։ Հետևաբար ձեր կողմից նշված հարցը մեր ուշադրության կենտրոնում է, կարևոր հարցերից մեկն է, եւ մենք նույնպես տեսնում ենք, որ առողջապահական համակարգի առաջիկա զարգացումները պետք է դերառեն նաեւ ապահովագրական կարևոր բաղադրիչը։ Շնորհակալ եմ։ Ազգանք համեցեք բարմաձը։ Շատ շնորհակալ եմ հանգամանալիս պատասխանի համար։ Լիովին կիսում եմ ձեր արտահայտած մտքերը։ Եվ ես ձեր պատասխանի կոնտեքստում մի հարց։ Հետաքրքիր է, հաշվարկ կա, միգուցե դուք չգիտեք, չեք տիրապետում այդ թվին, բայց այդուհանդերձ հաշվարկ կա, թե մեր քաղաքացին միջինացված ձևով, իր կյանքում ինչքան գումարած ծախսում առողջապահական նպատակներով, միջինացված, էլի, մեկը ընդհանրապես չի ծախսում, մեկը շատ է ծախսում, բնականաբար։ Պարոն Աղազարյան, այդ նույն քննարկման շրջանակում, որը ես վկայակոչեցի, մեկ թիվ կար փորձագիտական քննարկումների հարթության մեջ, նշվում էր, որ միջին քաղաքացին, առողջապահության բնագավառում ծախսող քաղաքացին ծախսում է համախառ ներքին արդյունքի մեկ անձի հաշվով կամ անհատի հաշվով 10% չափով։ Այսինքն դա այն միջին մեծությունն է ըստ այդ վերլուծության։ Ես չեմ կարող ասել այդ վերլուծությունը իրական պատկերն է արտացոլում թե չէ, բայց գնահատականը մոտավորապես այդպիսին էր։ Այսինքն տարեկան եկամուտների 10% միջին քաղաքացին, ընդհանուր ոչ թե քաղաքացու եկամուտների, այլ համախառ ներքին արդյունքի մեկ շնչի հաշվով ծախսում է
առողջապահության ուղղությամբ, դրա մի մասը իհարկե ծախսվում է պետական ծրագրերի միջոցով, բայց մի զգալի մասը, գերակշիռ մասը ծախսվում է քաղաքացու կողմից։ Համապատասխանաբար, նաև մեկ կարևոր բան, որ ես իմ հիմնական խոսքում չասեցի, երբ որ ավելանում է ծախսերի այն մասը, որ կանխման և վաղ փուլերի համար են նախատեսվում, դա նվազեցնում է նաև ամբողջ ծախսը, որովհետև շատ ավելի քիչ է անհրաժեշտ ծախսել, երբ որ պետք է կանխարգել, քան բուժել։ Սա նույնպես այն պատճառներից մեկն է, թե ինչու պետք է բարեփոխումը գնային ուղղությամբ, որ մենք դա նաև խնայողություններ է ապահովում հասարակության համար, դա է ուզում պարզաբանել, շնորհակալ եմ։